Ալիքի աջակցության համար լայքի բաժանորդ գրվի, Ալիքին բան չմնաց հասնի 900 բաժանորդ։ Ես վերջապես վերադարձել եմ YouTube երկար դադարից հետո, իսկ այսօր մենք փախտում ենք ոստիկանությունից։ Չես մոռանում լայքես, բաժանորդագրվես Ալիքին, 50 լայք հասնենք, իսկ այսօր մենք արդեն փախնում ենք, ինչպես ասեցի, ջրային ոստիկանությունից, որը գտնվում է ջրի մեջ, ու ուղղակի այն որ գազում վիդեո սպասվում ձեզ։ Եկեք հասնենք շուտ 900 բաժանորդ, մի քիչ հասնենք ու ես երևի արդեն ստրիմները կսկսեմ արդեն, որ 1000 բաժանորդը իրար ստրիմով դիմավորենք։ Մի խոսքով, երկար բարակ չեմ խոսում, ես երկար դադարից հետո վերադարձա YouTube, մի հատ ակտիվությունը ցույց ենք տալիս այս վիդեոյի տակ։ Այսօր ես խաղում եմ PlayStation-ով, չգիտեմ, սենց այդքան էլ հարմար չի ինձ, բայց դե ոնց ասած կնոպկեքը հավելյալ չեն էլի խանգարի ձեզ տեղ զբաղեցնելու էլի էկրանի վրա, համ ինչ է խանգարի, համ ձեզ։ Մենք արդեն ստեղ հասանք, տեսնենք էլ ուր են կարողանում գնալ։ Նայեք, ստեղ մի հատ մարդ կար ու ընկավ, հենը նայեք, տակ ինչա կատարվում ուղղակի։ Արդեն թռանք ստեղ, ահա, արդեն հասանք մեր հաջորդ սենյակին։ Ա, դու ես սենյակն էլ ես, հա, ուզում օգտագործես։ Ահա, արդեն իջանք ներքև, ուրա, հա, լավ, էս կողմն ա։ Ես հիշում եմ, ստեղ պետքա լապատը գտնենք ու փորենք, իսկ դուք այդ ամեն ինչը արդեն տեսնում եք արագացած, որտեվ ես զապիս եմ անում, նու արագացած չէ էլի, մի անգամ տեղափոխված էլի։ Էսի անցնում ենք, էսի շատ հեշտ ա։ Так, էս իրանք հանդիպում են, պետք է ամեն ինչ անենք, որ չընկնենք։ Так, ահա, էսի փախանք, всё, այստեղից անցանք։ Ահա, հիմա ուբից ստեղ կարանք տանք, ուղղակի Roblox-ով ա, ցավոք սրտի։ Ոյ, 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 ահա, давайте, давайте։ Օրա, կռվանք։ Լավ, հեսա արդեն էս մեկը կանցնենք։ Արդեն իմացա ձևերը, так, օպ, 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 ահա, всё, էս Տեսան ոնց արի։ Ահա, արդեն հեսա, եկավ, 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 չէ, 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 Հələ որ մեզ բան չկարեցավ անի։ Так, տենակ արդեն հետո կլինի, թե չէ։ Չէ, всё, всё։ Ահա, արդեն հելանք մեր համար։ Վերջ, էս էլ անցանք արդեն, շատ հեշտ է դե մի մասերը։ Հիմա էս միլիցիան գալու է մեր վրա, ու մենք պետք է գնանք հասցնենք ռուլա ինչը, в общем, այսի պտտացնենք։ Վերջ, հասցրեցինք, ու միլիցիան մեզ բռնում է սեղում, մենք արդեն շարունակում ենք։ Նայեք ինչ օրոք է ոզում, նայեք, նայեք, այլ ստե բռնելու վրա է ինքը արդեն մեզ, ու ես այդ պահին հասցնում եմ ելնեմ վերև։ Ստեղ աստիճանները կիսաքանդ է ու անցանք էս մեկը։ Հիմա էլի է օդի մեջ կիսաքանդ, իսկ զարմանում եմ իրենց լոգիկայի վրա խոսքի։ Չէ, էլի լոգիկա ունի, որ պատին կպած է կարապայ, բայց դե դժվար էլի։ Հիմա լիֆտով արդեն բարձրանում ենք վերև։ Ահա, հանում է լիֆտը մեզ վերև, ու արդեն վերևում պետքա փորձություններ անցնենք, փորձություններ չէ, էլի էներգետիկ խմենք, եթե ճիշտ եմ հիշում, հա, էներգետիկ ենք խմում, փորձում ենք արագ վազելով, մի խոսքով անցնենք արդեն, էլի։ Արդեն մենք ստեղ ենք հասել, давайте, վերջ, արդեն ստեղ հասանք, ահա, բան չի մնում մեզ, վերջ, այսքան բան։ Հիմա էլի այդ նույնը կրկնում ենք արդեն, մեկ կայնենք հանգստանանք։ Ահա, էս էլ, օրորորո, ոյ, ես մը բան մոռացել էի։ Վերջ, անցանք։ Հիմա արդեն բարձրանում ենք վերև ու նայեք, էլ ենք բարձրանում, իմաստը չեմ հասկանում, բայց դե իրանք են սարքել, իրանք պետքա բացատրեն։ Ստեղ գալիս ենք, վերցնում ենք աստիճանը, տանում դնում ենք ստեղ, որպեսզի բարձրանանք կրիշ։ Կրիշ չէ, էլի վերևի հարկ, ահա, աստիճանով խելոք մեր համար սուս փուս սիրուն ակուրատնի մեջ բարձրանում ենք ախպեր վերև։ Վերջ, բան չի մնում։ Ու всё, էսի մեզ հետ է մղում, բայց դե դա մեզ չի խանգարում, բացարձակապես։ Վերջ, 56%-ը արդեն անցել ենք ու դառանք 60%, եթե ճիշտ եմ հիշում։ Դառանք ասում, ա, դառանք, այո։ Վայ, ահա, այս մեկը արդեն անցնում ենք։ Կոմենտներում գրեք ինչքան ահա, բառերը օգտագործեցի։ 1000 անգամ հաստատ օգտագործել եմ։ Էլի ասեցի, ինչքան ուզում չասեմ, չի ստացվում։ Վերջ, էսի արդեն բարձրանում ենք։ Վերջը, ուզում եի ասի, հա, բայց չեմ ասելու էլ։ Էսի պետքա փակենք, դուք տեսեք արդեն արագացրած, էսի մեկը փակում եմ, գալիս եմ էս մեկը փակում եմ, որպեսզի վերևում օդերը կանգնի։ Ու նայեք, հեսա արդեն էս մեկը մնաց, պարտվում ենք, ստեղ գալիս ենք, արդեն էս մեկն էլ ենք փակում, նայեք, այստեղ օդերը կանգնեցրեցինք, էսի անցնում ենք այսպես սիրունի մեջ, հիմա արդեն դու բարձրանում ենք վերևը։ Վերևը ինչ պետք է անենք, հա, այս էստեղով պետք է բարձրանանք։ Վերջ, բարձրանում ենք վերևով արդեն, դե հել, ահա, հելանք։ Հիմա արդեն պետք է այս ծակով անցնենք ներս։ Էսի շատ հեշտ է, այն որ չգիտեմ, էլի, էսի ամոթ կլիներ պարտվեինք խոսքի։ Չես պարտվել չէր լինում, բայց դե։ Ահա։ Էս սրանք արդեն անցնում ենք։ Պետքա փոսերի վրա թռնենք էլի արագության տակ։ Ահա։ Սենց անցանք, սենց ենք անցնում, էսը սենց ենք անում, վերջ, էս մեկն էլ ենք արդեն անցնում իրար հետ։ Հիմա արդեն բարձրանում ենք վերև։ Ահա, էս վենտիլյատորով պետքա թռնենք այն քառակուսի վերևի բանը որ կա, դրա մեջ։ Ահա, արդեն թռնում ենք այդ քառակուսի վերևի բանի մեջ, շարունակում ենք մեր ճանապարհը, գնում ենք, գնում ենք, ոնց որ հեքիաթ է լինի, շարունակում ենք իր հեքիաթը, ասեք ոնց որ հեքիաթ պատմում։ Նայեք, էսի գալիս է վներս խոհարար շեֆ պովարը։ Է, ասում խոհարար շեֆ պովար, նու մի խոսքով, խոհարարը, в общем։ Ստե արագ ասես դուք տեսնում եք, արդեն խփում եմ իրան, վերջացնում եմ ու համարս ինձ սպանում է, հələ կյանքերս ուշադրություն դարձրել եք դուք վերևի մասում։ Վերջ, էս էլ ստեղ ենք արդեն գնում, գնում ենք, նայեք, ստեղ մեզանից Robux է ուզում, բայց ոչ մի բանի վրա չեմ սխմել, չգիտես, անկապ դեր դեբիլի պես։ Ստեղ չգիտես ինչի բան է անում, դանդաղ իջնում է, հետո սկսեցի սղալ են, վնգալ են իջնելը, վերջ, արդեն իջանք մեր համար ներքև ու հելնում ենք վեր, 80% անցել ենք, այսը կդառնա 84% ու մեզ բան չմնաց, ընդամենը մնաց 16%, եթե 4% տա էլի իհարկե ստեղից։ Այո, 16%։ Էս իզիների իզին է ընդամենը, վերջ, այսքան բան պետք է անենք։ Էսի ենք արդեն բարձրանում, տակ, վերջ, էսի անցել եմ, եթե ինձ թվում է այդքան հետաքրքիր չէր, էսի արդեն պետք է շարենք այնպես, որ մի խոսքով շատ հեռու են դրած իրարից քարերը, նու չժոգ էլի կայնելու բաները, մի խոսքով պետք է սենց մի կպցնենք իրար այս տախտակներով ու անցնենք։ Ու ամենակարևորը, թե մենք մի հատ տախտակ ծուռ դրեցինք կամ գցեցինք, պետք է սկսենք թաց, այսինքն տախտակը չի հայտնվելու։ Պետք է, օրինակ, դրել եմ մի հատ ճիշտ, վերջինը սխալ դնեմ, այդ կապ չունի, պետք է երեք հատը նորից դնեմ, այդ է դաժանը, բայց դե անցնում ենք ստեղ արդեն, էս մեկը նայեք, ծերը ծերին մի կերպ դրել ենք, հիմա պետք է դանդաղ գնամ բերեմ, արդեն էս մեկն էլ ենք վերցնում, ու էս մեկն էլ ենք դե արդեն բերում դնում, էս էլ պետք է անենք վերջինը, պետք է վերջինը, որ ակուրատնի դնենք մեր համար, վերջ, վերջինն էլ ենք դնում արդեն, ու մեզ մնում է 8%, որ անցնենք, դա, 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 դա։ Պետք է այս ռոբոտին խփենք, հեսա դուք արդեն, եկեք ես էս մի քիչ խփեմ ու արդեն վերջի պահին կմիանամ ձեզ, ահա, ստեղ ռոբոտին սատկացնում ենք ու գնում ենք, որպեսզի նստենք մեր մեքենան ու փախնենք բանտից, բայց դե չենք փախնում միանգամից, էլի փորձում ենք, չգիտեմ այդ փորձության իմաստը որն է, բայց դե հասկանում եք, մենք նոր ջրային, ոնց որ, ոնց ասեմ, օրինակ ոնց որ եթե Սևան, Սևանի տակ բանտ լինի։ Խառը, մի խոսքով անլոգիկա բանը, ջոգում եք, ջրի մեջ ենք, ջրից փախնում ենք ու հայտնվում ենք ցամաքում, չգիտես ոնց։ Ու մի խոսքով ես բան չեմ հասկանում, բայց դե հետաքրքիր է ինձ թվում է ձեր համար էլ, իմ համար էլ։ Արդեն այս պարկուրը արդեն հասանք, աստիճաններով բարձրացանք, վերջին պարկուրն է, այս էլ ենք անցնում ու արդեն հաղթում ենք մենք։ Ահա, բարձրանում ենք ստեղ արդեն, ստեղ տպ, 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 ահա, աստիճանով բարձրանում ենք վերև ու հասնում ենք վերտալյոտին։ Դա, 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 100%, այո, 100%, ես անցա, վերջապես փախա այս դաժան ջրի տակ գտնվող բանտից, իսկ դու չես մոռանում լայքը դնել, բաժանորդը գրվես ալիքին, որ շուտ հասնենք 900 բաժանորդ, բան չմնաց։ Այսօրվա համար այսքանը, պակա։